Նախ, պարոն Սարգսյան, մի անկյունաքարային հարց։ Նիկոլ Փաշինյանի հետ ձեր նախագիծը քննարկվել է եւ հավանության արժանացել է, թե ոչ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես նախագիծը վարչապետին ներկայացրել եմ 2024 թվականի հունվարին։ Ֆիքսվել է, որ աշխատանքներ պետք է տարվեն այս ուղղությամբ, եւ վարչապետը որևէ դիրքորոշում չի հայտնել իմ նախագծի հետ կապված, այն ուղարկելով կառավարության եւ անվտանգության խորհրդի բոլոր անդամներին կարծիքի 5-օրյա ժամկետում։ Ցանկանում ենք, որպեսզի փոփոխությունները կատարվի ամռան զորակոչին 2024-ի, բայց նաև քննարկումների եւ ծավալի առումով բնականաբար չհասցրեցինք եւ միայն 25-ի ամառային զորակոչից առաջ է արդեն նախագիծը քննարկվում Ազգային ժողովում։ Վարչապետի հետ քննարկումներ եղել են բազմաթիվ եւ նաև 2024 թվականի տարեվերջին, նոյեմբերին, 11 ամիս քննարկումներից հետո վարչապետը իր մոտ անցկացրել է խորհրդակցություն, որին մասնակցել են Պաշտպանության նախարարության ղեկավար կազմը եւ մյուս իրավապահ մարմինների ղեկավարները։ Քննարկման արդյունքում որոշում է կայացվել ձևավորել միջգերատեսչական հանձնաժողով եւ վարչապետի հանձնարարականն է եղել, որ հանձնաժողովը պետք է աշխատի եւ ամեն ամիս զեկուցի վարչապետին արդյունքների մասին եւ կոնսենսուսի գալու դեպքում միայն նախագիծը շրջանառվի։ Մենք Պաշտպանության նախարարի գլխավորած միջգերատեսչական հանձնաժողովով աշխատել ենք շուրջ 6 ամիս եւ եկել ենք կոնսենսուսի Պաշտպանության նախարարի հետ։ Պաշտպանության նախարարը ներկայացրել է կառավարության ղեկավարին, երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որից հետո նախագիծը այն տարբերակով, որը որ արդեն հիմա կառավարության հետ համատեղ մենք համաձայնեցրել ենք, այդ տարբերակով դրել եմ շրջանառության մեջ։ Իհարկե շրջանառության մեջ դնելուց հետո Պաշտպանության նախարարությունը մի քանի այլ փոփոխություններ է առաջարկել, որոնք ես ընդունել եմ եւ կառավարության ըստ էության հավանության արժանացած բոլոր առաջարկները այս պահին ներառված է փաթեթում, բայց առաջինից երկրորդ ընթերցում էլի քննարկելու ենք եւ ավելի լավարկելու նախագիծը։ Պարոն Սարգսյան, դուք հրապարակեցիք լիքը թվեր։ Ես հիմա էկրանի այն կողմից շարքային քաղաքացի եմ։ Մեկ էլ լսեցի, բայց ծառայությունը 1.5 տարի է դառնում։ Մեկ էլ լսեցի, շարքայինը ուսումնական զորամասից հետո 100,000 է ստանում։ Մեկ էլ լսեցի, որ 1,200,000 ծառայությունն ավարտելուց հետո է ստանում, որը չկա, ոչ մի բան չկա։ Փոխնախարարներ են նստած։ Պաշտպանության նախարարությունը պատրաստ է ծառայությունը դարձնել 1.5 տարի։ Բայց հա, ասածս ինչա, պարոն Սարգսյան, քաղաքացին այնքան թվեր լսեց, այնքան սիրուն թվեր, որոնք ձեր նախագծում չկա։ Հարցս, եկեք բարոյական կողմի վրա։ Ես ունեմ երկու որդի։ Ճկռալով այդ 24 միլիոն էր, չէ՞ դարձնում։ Ճկռալով մի հատ 24 միլիոն տվեցի։ Մի տղուս ծառայությունից ազատեցի։ Ծառայությունից ազատում են էլի, բան չեն անում։ Լավ, այն մյուս տղուս, այդ 24 միլիոնը չեմ կարողանալու տալ։ Ընտանիքի մեջ երկու որդիների ծնողի նկատմամբ վերաբերմունքը եւ երկու որդիների միջև հարաբերությունը, ես դեռ չեմ ասում օտար քաղաքացիների, երբ որ ասենք ուսումնական զորամասում կան 3 ծառայող, մեկի պապան տվել է 24 միլիոն, մի ամիս է ծառայում, մեկի պապան տվել է 20 միլիոն, 18 միլիոն, 4 ամիս է ծառայում, այն մեկի պապան չի կարացել տա ու 24 ամիս պետք է ծառայի։ Դուք պատկերացնում եք զորամասում այդ 3 զինվորի փոխհարաբերությունը։ Այդ բարոյական առումով։ Դուք ասում եք 2000 քաղաքացի կօգտվի օրենքից։ Պաշտպանության նախարարության առաջարկով կարող է 4 քաղաքացի օգտվի։ Որտեղ Պաշտպանության նախարարությունը ինչ է ասում։ Ասում է, ամեն զորակոչից առաջ քվոտա եմ սահմանում։ Բայց այդտեղ էլ անորոշություն կա։ Երբ որ Սուրեն Պապիկյանին ասում եմ, որ քվոտա է սահմանում, ոնց եմ որոշելու, որ ձեր քվոտայում մենակ այսքանը կարող են ազատվել, դե ասում է, ով առաջինը վճարեց, կարող է վիճականության, մինչև հիմա էլ, հա? Հա, կամ 7 քար խաղան։ 2000 թիվը ոնց է հիմնավորված։ Մի հարց էլ, երբ որ համաձայն եմ ձեր առաջարկի հետ, կրկնակի փորձաքննություն, բայց ամբողջական փաթեթ պետք է լինի։ Դիցու կրկնակի փորձաքննության պարզվում է, որ բժշկական տեղեկանքները կեղծ են։ Քրեական օրենսգրքում փոփոխություն նախատեսվում է, որ այդ կեղծ նախկին տեղեկանքների համար կրեն պատասխանատվություն։ Մի քիչ շատ եղավ հարցերը։ Պարոն Մարուշյան, Կարևոր եզրահանգումների կողքով անցանք, բայց հարցը կոնկրետ։ Բարոյականը հասկացանք։ Այս 2000 թվի ակունքը որտեղից է, որտեղ լրիվ ուրիշ տարբերակ առաջարկում պաշտպանության նախարարությունը։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Նախ սկսեմ վերջի հարցից, պարոն։ Շատ հարց ունեմ, դրա համար շատ Սկսեմ վերջի հարցից, պարոն Մանուկյան։ Այսօր էլ մեր քրեական օրենսգրքով նախատեսվում է 461-րդ հոդվածի երկրորդ մասով նախատեսվում է պարտադիր, առաջին մասով նախատեսվում է պատիժ պարտադիր զինվորական ծառայությունից խուսափելու համար 1-ից 4 տարի ժամկետով, երկրորդ մասով նախատեսվում է նույն արարքը փաստաթղթերի կեղծմամբ անելու դեպքում ավելի խիստ պատիժ, մինչև 6 տարվա պատիժ, որևէ բան փոխելու կարիք չկա, այդ օրենսդրությունը մենք արդեն ունենք եւ կարող ենք կիրառել, եւ նաեւ 461-րդ հոդվածի վերջի մասով կա խրախուսական նորմ, այն քաղաքացիները, ովքեր խուսափել են պարտադիր զինվորական ծառայությունից, եթե կամովին կդիմեն, որպեսզի անցնեն պարտադիր զինվորական ծառայություն, նրանք ազատվում են քրեական պատասխանատվությունից, այսինքն մենք ունենք վերջին 5 տարիների ընթացքում ավելի քան 43 հազար ազատված քաղաքացիներ առողջական խնդիրների պատճառով, բնականաբար մենք նպատակ չունենք նրանց դատապարտելու ազատազրկման, այլ նրանց մի մասը, ովքեր որ կլինեն, եթե տեղեկատվություն եւ կտան կրկնակի փորձաքննություն եւ կտեսնենք, որ նրանք չունեն առողջական խնդիրներ, նրանք, եթե զորակոչվեն պարտադիր զինվորական ծառայության, չեն դատապարտվի։ Հաջորդ անարդարության մասով նշեմ, պարոն Մանուկյան, որ անարդարությունը այսօր առկա է եւ շատ անարդար իրավիճակ ունենք այսօր Հայաստանի Հանրապետությունում եւ օրենքը գալիս է շտկելու այն անարդար վիճակը, որը Հայաստանի Հանրապետությունում առկա է։ Մենք ունենք ազգային ժողովում պատգամավորներ, ում զավակները այսօր դպրոցում սովորում են վերջին դասարանում եւ պետք է այս զորակոչին կամ ձմեռային զորակոչին զորակոչվեն պարտադիր զինվորական ծառայության։ Ունենք պատգամավորի զավակ, ով իրենց դասարում միակ Հայաստանի Հանրապետության քաղաքացի տղան է։ Փաստացի դպրոցը ավարտելուց հետո միայն ինքն է զորակոչվելու ծառայության, մնացած իր դասընկերները չեն զորակոչվելու։ Սա անարդար է, թե անարդար չէ զորակոչվողի նկատմամբ։ Եվ ունենք եւս մեկ գործընկեր, ում դասարանում միայն իր որդին է զորակոչվելու եւ եւս մեկը, իսկ մնացած 12 տղաները կամ Հայաստանի քաղաքացի չեն, կամ արդեն իրենց հարցերը ուրիշ ճանապարհով լուծել են։ Խնդիրը ինչի մասին է, որ մենք պետք է այնպես անենք, որպեսզի նվազագույնի հասցնենք կոռուպցիոներների գործունեությունը եւ նաեւ տանք խրախուսական կետ, որպեսզի մեր այս քաղաքացիները փակելու դեպքում ոչ թե արտագաղթի ճանապարհը բռնեն, այլ գան ծառայեն մեր զինված ուժերում։ Շատ լավ։ Հաջորդը։ Մի Արձագանքում եք, շատ թե հարց։ Պարոն Սարգսյան, անարդարությունը վերացնում են, ոչ թե անարդարության առկայությունը օրինականացնում են ու դարձնում են փողով Պարոն Մանուկյան, ձեր ելույթում առաջարկ մեկ էլ։ Նստածենք, այսինքն ինքը ֆոկուս խումբ է այստեղ, էլի։ Եկեք, այսինքն կամ նիստից հետո, եկեք մի հատ փորձարկում անենք։ Նստած արական սեռի ներկաներից քանի հոգին են ծառայել, քանի հոգին են ազատվել, այդ ազատվածների մեջ քանիսը առողջական պատճառով, քանիսը կրթությամբ, քանիսը կաշառքով։ Պարոն Մանուկյան, մենք եկեք այս օրինագծով հասնենք ավարտին, հետո կորոշենք մեր քայլերի հաջորդականությունը։